Խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն Խոսնակ, իմ հարցը ուղված է ներքին գործերի նախարարին, պարոն նախարար, թմրամիջոցների դեմ պետք է պայքարել։ Ես երեք ուսումնասիրեցի ներքին գործերի նախարարության ոստիկանության կայքում թմրամիջոցի հայտնաբերում կատեգորիայի ներքո հրապարակված վերջին ամիսների լուրերը և տեսա, որ հետևողական պայքարը իրականացվում թմրամիջոցների դեմ։ Օրինակ, անցած ամիս մեկ խուզարկության արդյունքում հայտնաբերվել էին կիլոգրամներով թմրամիջոցներ, հրազեններ, 200 000 եվրոից ավել գումար։ Սա փայլուն աշխատանք է, ընդ որում հանրային հնչեղություն, օրինակ, այդ լուրը չէր ստացել, և իհարկե պայքարը պետք է շարունակել և ուժեղացնել։ Միևնույն ժամանակ խնդրում եմ պատասխանել, թե արդյոք ես ճիշտ եմ հասկանում մամուլի հրապարակումներից, որ քնչական կոմիտեի աշխատակիցները և ներքին գործերի նախարարության ոստիկանության աշխատակիցները նախաքննական մարմնի որոշման հիման վրա այս տարվա ապրիլի 23-ին խուզարկություն են կատարել Պոլիգրաֆ ակումբում, ձերբակալել և ոստիկանության կենտրոնական բաժին են տեղափոխել 41 անձ։ Կարող եք արդյոք տեղեկացնել մեզ, թե այս գործողության արդյունքում ինչ քանակությամբ թմրանյութեր են գտնվել և ինչ այլ բաներ են բացահայտվել, գուցե վաճառքի սկզբնաղբյուրը կամ արտադրողը կամ ներկրողը։ Պարոն նախարար, ես այդ օրը կարող էի լինել այդ ակումբում, ձեզ սա ասում եմ ոչ թե այն պատճառով, որ պատգամավոր եմ և այդ գործողությանը ոչ մի կերպ չէի կարող ներկա լինել, այլ որովհետև որպես միջին վիճակագրական քաղաքացի կարող եմ ձեզ երաշխավորել, որ ամենաթունդ բանը, որ ես օգտագործում եմ, սուրճն է։ Հետևաբար, որպես միջին վիճակագրական քաղաքացի ուզում եմ հասկանալ, ինչ մասշտաբի բացահայտման համար է, որ ես պետք է առանց պատճառի ձերբակալվեմ, խուզարկության ենթարկվեմ։ Ճիշտ հասկացեք ինձ, մենք կարող ենք քնչական կոմիտեի և ոստիկանության աշխատակիցների հետ միասին, օրինակ, գնալ Հրազդանի կիրճ և հաստատապես, եթե ոչ ամեն մի հավաքույթի, ապա ամեն երկրորդ կամ երրորդ հավաքույթի մասնակիցներից մեկի մոտ կլինի թմրամիջոց։ Ես կշրջեմ և ձեզ կփոխանցեմ օպերատիվ հետախուզական տվյալներ։ Դուք կխուզարկեք և կձերբակալեք հավաքույթների բոլոր մասնակիցներին։ Ինչ եք կարծում, արդյոք սա արդարացված միջոցառում կլինի։ Շնորհակալություն, Տիկին Կարապետյան, ինչ վերաբերում է Պոլիգրաֆ հիշերային ակումբի հետ, ուզում եմ տեղեկացնեմ, որ ապրիլի քրեական վարույթի շրջանակներում ոստիկանության համապատասխան ծառայողներ, ստորաբաժանման ծառայակիցներ Պոլիգրաֆ հիշերային ակումբում խուզարկություն են իրականացնել և նախնական 4 անձի մոտ ոստիկանության համապատասխան բաժին են բերման ենթարկվել, թվով 41 քաղաքացիներ, որոնցից, եթե չեմ սխալվում, 4 անձի մոտ հայտնաբերվել է տարբեր տեսակի թմրանյութ, որից հստակ կարող եմ ասել, մեկ քաղաքացու մոտ հայտնվել 3.1 գրամ մարիխուանա տեսակի թմրանյութ, իսկ 3-ի մոտ հայտնաբերվել դեռևս չպարզված թմրանյութի նմանվող զանգվածներ, որը ուղարկվել է փորձակնության եզրակայության, փորձակնության ավարտից հետո ես խոստանում եմ ձեզ իրազեկել, ինչ տեսակի թմրանյութը հայտնաբերվել, ինչ վերաբերում է ոստիկանության գործառույթի հետ կապված, ուրեմն դրա հետ կապված ոստիկանապետի կողմից նշանակվել է ծառայական քննություն, ու այսօր քնչական կոմիտեի դեպքի հետ կապված նախաձեռնվել է քրեական վարույթ։ Միանշանակ մենք ծառայական քննությունը կկասեցնենք մինչև նախաքննության ավարտը։ Արդյունքների մասին ես ձեզ խոստանում եմ, լրացուցիչ տեղեկացնեմ։ Իսկ ինչ վերաբերում է օպերատիվ տեղեկություն, եթե դուք ունենաք, մեծ սիրով խնդրում եմ փոխանցեք, մենք անպայման կարձագանք ենք։ Համեցեք արձագանք։ Շնորհակալ եմ։ Գրկին ուզում եմ շեշտել, որ իմ հարցը տվել եմ բացառապես թացուչորից տարբերելու համատեքստում և այն համատեքստում, թե ոստիկանական որ գործողության արդյունքում ինչպիսի արդյունք է ակնկալվում։ Ինձ թվում է սա նուրբ հարց է, բայց նաև կարևոր հարց է և նաև անհրաժեշտ է հաշվի առնել, թե ինչ մասշտաբի ուժ է կիրառվում, ինչպիսի ոստիկանական միջոցներ են կիրառվում, որ արդյունքին հասնելու համար, ձեզ կխնդրեի, որպեսզի այս առումով եւս ուշադիր լինեք։
Տիկին Կարապետյան, արդյունքի մասին ինձ թվում է մոտ օրերս դուք կլսեք, բավականին մեծ աշխատանք է տարվել ոստիկանության, հատկապես քրեական ոստիկանության գլխավոր վարչության, կիբեր վարչության, թմրամիջոցների դեմ պայքարի վարչության, ինչպես նաև նոր ստեղծված համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինների շրջանության դեմ պայքարի բաժնի կողմից. Արդեն մենք կուզեի շատ բան չհրապարակեմ, բայց շատ շուտով մենք ունենանք բավականին մեծ արդյունք, բավականին մեր այս տեղեկությունը արդյունավետ կլինի, իսկ ինչ վերաբերվում է մեր գործողությունների իրավաչափը, թե ոչ իրավաչափը, դրանք կպարզի նախաքննություն և ծառայական քննությունը։